Հաջորդ կիրակի եւ հենց այս ժամին Երևանում կանցկացվի Ավրորա միջազգային մարդասիրական մրցանակաբաշխությունը, որը 1 միլիոն դոլար կտրամադրի մեր ժամանակների բացառիկ 5 հերոսներից մեկին։ Այս աննախադեպ իրադարձության նպատակն է հայ ժողովրդի անունից շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր հայոց ցեղասպանության տարիներին փրկել են հայերին։ Մինչև ժյուրին որոշում կկայացնի, մենք ներկայացնում ենք 5 հավակնորդներից մեկին, որը անցած տարի էլ էր ներկայացվել, բայց իր հիվանդներին չկարողացավ թողնել ու գալ արարողությանը։ Խոսքը 750,000 մարդու կյանք փրկած եւ Սուդանի Նուբայի լեռներում աշխատող Թոմ Քաթինայի մասին է։ Այս տարի մրցանակաբաշխության կազմակերպիչները ելքը գտել են։ Հայաստանից 2 ռազմական բժիշկ գործուղվել է Սուդան, Նուբայի լեռներ, եւս 1 բժիշկ, նրանց կմիանա ճանապարհին եւ կմեկնեն ժամանակավորապես դոկտոր Քաթինային փոխարինելու։ Ովքեր են նրանք, ներկայացնում է Մանու Իրիցյանը։ Նուբայի լեռների միակ հիվանդանոցի միակ բժիշկն է դոկտոր Թոմն է, օրը 24 ժամ, շաբաթը 7 օր բժիշկ Քաթինան ընդունում է հիվանդների, ամեն օր 400 հիվանդ, տարեկան 1000 վիրահատություն։ Նուբայում երբեք չի եղել հիվանդանոց։ 2008-ին, երբ Թոմ Քաթինան բացեց առաջին ստացիոնար բուժկետը, պատերազմը դեռ չէր սկսվել։ 2 տարի հետո սկսվեց քաղաքացիական պատերազմը։ Մեր անեսթեզիոլոգը, լաբորանտը, դեղագործը, գլխավոր բուժկույրը բոլորը հեռացան։ Ինչ վերաբերում է ինձ, ես քաջ գիտակցում էի, որ չեմ կարող հեռանալ այստեղից։ Սա միակ գործող ստացիոնար հիվանդանոցն է, միակ վիրաբուժական հիվանդանոց։ Եթե հեռանամ, մարդիկ այլևս որևէ բուժողություն չեն ստանա։ Որոշեցի մնալ։ Ու մնաց արդեն 8 տարի բժիշկ մի քանի օգնականների հետ չդադարող ռմբակոծությունների տակ փրկում է սուդանցիների կյանքը։ Վիրահատություններ անում մի հիվանդանոցում, որտեղ չկա մշտական ջուր, էլեկտրաէներգիա ու հեռախոսակապ։ Երբեմն նույնիսկ պահանջվող բժշկական պարագաները չկան։ Այսօրվա մեծ մասը վիրահատարանում են անցկացրել։ Աստված գիտի, թե ինչ է պատահելու այս գիշեր կամ վաղը, բայց սա է եղել վերջին 5 տարվա մեր կյանքը։ Այս հարցազրույցն արվել է անցյալ տարի Skype-ով։ Նուբայի լեռներում կապ գրեթե չկա, վատ ինտերնետի պատճառով Թոմ Քաթինան կադրում գրեթե չի երևում։ 750,000 մարդու կյանք փրկած բժիշկն Ավրորա մարդասիրական մրցանակի 5 հավակնորդներից մեկն է։ Անցյալ տարի նա նույնպես հավակնորդների ցանկում էր, բայց գալ մրցանակաբաշխությանը չկարողացավ, փոխարինող չուներ։ Հիմա արդեն 8 տարի է այստեղ։ Ինձ թվում է, եթե հեռանամ, ուրեմն հանձնվում եմ։ Նրանցից շատերն անասելի տառապանքների մեջ են, բայց հանգիստ են, կարողանում են դեռ ծիծաղել, կատակել և շարունակել կյանքը։ Ինձ համար դա աներևակայելի է։ Գիտեք, երբ դա տեսնում ես, մտածում ես, ինչպես հրաժարվել, երբ այս մարդիկ շատ ավելի վատ բաներ են տեսել և շարունակում են ապրել։ Իրեն շնորհակալություն հայտնող երկիր գալ ու մասնակցել Ավրորա մրցանակաբաշխությանը Թոմ Քաթինան չկարողացավ, բայց տեսազանգով պատմեց այն ամենը, ինչն իր համար արդեն դարձել է սովորական։ Գներեք, քանի մարդ ամենավատ վիճակում եղածներին ներս մտցրեք։ Եթե իսկապես շատ վատ են, ուզում եմ, որ Իսահակին ու Հելերին վերահատարան կանչեք։ Լավ։ Գներեք, ժողովուրդ, հենց հիմա 2 բեռնատար վիրավոր են բերել։ Տեսա է կյանք։ Տեսազանգն ընդհատվեց, բժիշկը նոր տասնյակ հիվանդներ ունի և այսպես ամեն օր։ Հուսահատության պահեր եղել են։ Քաթինան խոստովանում է, որ երբեմն ինքնել է որոշել հեռանալ, բայց չի կարողացել թողնել այն մարդկանց, որոնց կյանքը կախված է ընդամենը 1 բժիշկից։ Ավրորա մարդասիրական մրցանակին առաջադրված 558 թեկնածուներից ընտրված 5 հավակնորդների մեջ այս տարի նորից նրա անունը կա։ Ավրորայի հիմնադիրները որոշեցին այս տարի ինչ է լինի Թոմ Քաթինան մայիսի 28-ին, Ավրորա մրցանակաբաշխության օրը, պետք է լինի այստեղ։ Երկու ռազմական բժիշկների աշխատանքային վերջին ժամերն են։ Հայկն ու Գևորգն այս պահին արդեն Սուդանում են, Նուբայի լեռներում։ Երբ այ բժիշկները հասնեն Նուբայի լեռներ, Թոմ Քաթինան կկարողանա 8 տարվա մեջ առաջին անգամ թողնել իր հիվանդներին ու մի քանի օրով բացակայել։ Որոշում կայացնելը չերկարեց։
Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, ինչ առաջարկ եղել, ինչի շրջանակներում, ինչի համար ես դու պետք։ Թոմ Կատենայի մասին տեղեկությունները ներսում ես ինչ-որ բան փոխեցին, կար իմ ներքին մի մղում, ընկերներիս հետ կիսվեցի, որ ինքս էի ուզում դիմում գրեի պաշտպանության նախարարին թույլտվություն վերցնելու համար, եթե հնարավոր լինի գնալ օգնել։ Երիտասարդ բժիշկների համար սա առաջին վտանգավոր առաքելությունը չէ, աշխատել են հակամարտության ու պատերազմական այլ շրջաններում, ինչպես միշտ այս անգամ էլ իրենց հետ կտանեն աստվածաշունչն ու հարազատների աղոթքը։ Գնդապետ Գևորգ Ոսկանյանին ու մայոր Հայկ Հովանիսյանին Նուբայի լեռներում Քենիայից կմիանա բժշկուհի Արմինե Բախուդարյանը։ Նա էլ Քենիա բժշկական առաքելության մեկնել է Թոմ Քաթինայի պատմությունը լսելուց հետո։ Ինձ համար ծանր էր դիտակցել, որ նույն մասնագիտությամբ մարդիկ աշխատում են ծայրահեղ տարբեր պայմաններում։ Այստեղ Երևանում բժիշկը երկարատև լարվածությունից ու հազարավոր վիրահատություններից հետո առաջին անգամ կլինի առանց վիրահատական գործիքների ու քաղաքացիական հագուստով։ Սուդանից Հայաստան հասած իր մարդասիրության ու նվիրվածության պատմությունը լսած ու իրենով հիացած մարդկանցից կլսի երախտագիտության խոսքեր, որպեսզի մեկ շաբաթից վերադառնա Սուդան, Նուբայի լեռներ։ Ամեն օր 400 հիվանդ ընդունելու ու ամեն տարի 1000 վիրահատություն անելու։ Մանուիրիցյան, Պոստֆակտում։